հայտնաբերված օրեր այսօր աննախադեպ ինչ-որ իմաստով հայտնի է որ դեռ գերեքի առաջի օրը Սյունիքեր մեկնել ախտաշարացյունը նկատել էին ԱՄՆ դեսպանի հետո հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն է Սյունիքում եղել 3 եւ այսօր արդեն Նիկոլա Փաշինյան եւ տեսանք թե ինչ տեղի ունեցավ Այոյան վիրավորակներ, վանկարկումներ, դավաճան, հողատում, ներմնացածը չասեմ, դժվար անգամ այդ ամեն ինչը կրկնել, այսպես դիմավորեցին, եթե ավելի բան ասենք, դուրս վռնդեցին շատ տեղերից, անգամ դռներ փակեցին, թույլ չտվեցին, որ մոտենան Նիկոլ Փաշինյանի, այս երևույթը ինչպես է գնահատում, ինչ տեղի ունեցավ, ես սա ինչի ցուցիչ էր։ Նախ ուզում եմ ասել, ինչ է տեղ ունենում ընդհանրապես, ոչ թե Սյունիքյան Զանգեզուրի նկատմամբ, Ինչի օրը մեջ Ալիևը հայտարարում որ դա մեր պետքն է եւ աշխարհում չկա մեկը որ նրան սաստի։ Այս օրը Թուրքիան չի ասում դա Ալիևն ասում անդդ։ Ալիևը շրջանցում է դրում Զանգեզուր բառը, Զանգեզուրը բացի Սյունիքից այս այն է նախկին Մեղրի Կապանի Գորիսի Սյանի շրջանից ընդգրկում է նաեւ Վայքը եւ Եղեգնաձորը։ Bu da Azərbaycanlı patmakan hoca mesbet ki ev orijinal setevelu voluş informasyon akbirleri aytavum Azərbaycanlı kan akbirleri mutlak razmakan gönülleri ev vela bile informasyon ne katetiyan ev uzun mesela ne katetiyan nakim patlayan mı zaraç biz mor karacan başşat havana kanı mahmalun hunisi yekort kes hunisi araç kes Azərbaycanlı herzakumu zahsiniki bırak. İde pensiyonik akasım yani zangezur. Ոչ թե բարերի տարբերություն, այլ Զանգեզուր կոչված իրենք ավելի լայն են հասկանում։ Որ իր մեջ ներառում է Վայքն ու Եղեգնաձորը։ Այսինքն վտանգ այլևս սպառում է նաև Վայքի եւ Եղեգնաձորը։ Այո, այո։ Հայաստանի ղեկավարությունը իմ կարծիքով լեզու չի կարողանում գտնել։ Եթե ուշադրությունը դարձում աշխարհում ոչ ոք սրա վրա չի խոսում եւ ոչ մի անգամ մենք համերգը չենք դատապարտել։ Ալիևը խոսում է մեր արդյոք նախարարից մի հատ աղջիկ շուտ պատասխան է տալիս, այդ պատասխանը երբեք ոչ մտեղ չի գրել։ Այն տպավորությունն է, ոնց որ աշխարհն ասի արա դե վերջապես է Զանգեզուրն էլ տվեք ու տեղ հանգստանա։ Հասկանում եք։ Ահ մեկը արսեղ արստեղ արդարություն չկա, թույլ կոմնով հայրը, թող հայրը հաշվին հարցը լծվի, այսինքն անփակ մաշվում է, էլի ես 15 դար շարունակ մեծ հայկից մնում եմ այս տոնը։ Եվ Հայաստանի ղեկավարության այցը, քանի որ սա արդեն ական հայտ է նա նախորդ զուշացնում է։ Հավանաբար եւ վարչապետը եւ նախագահն տեղեկատվություն ունեն եւ հիմա ուզում են որ եթե Սյունիքը տանել, տան, իբր թե պատերազմ եղավ Ադրբեջանը վերցրեց, էլի։ Բախ այդպես։ Ես այդպես եմ գնահատում։ Ինչ ես գնաց Արմեն Սարգսյան, հիմա ես գնացի շուրմուկ։ Հետո հելում ես ասում ես գյուղիկիս էլ են տանել, կեսը մնացել Ադրբեջանցի։ Չէ որ ես այստեղ ցեզ մոտ, ես ասել եմ Արմեն, հենց հիմա վերկած գնա։ Այս էլ թասա պայմանագիրը։ Այսինքն բացի նոյեմբերի 9-ի համաձայնագրից ստորագրված են ու համաձայնագիր սոմոնի ճշտման։ Այս էլ դու ես նախագահ ես, Հայաստանի տարածքն, տարածքային ամբողջականության երիաշխավորն դու ես գնա։ Սա իհարկե ձեռնամուծի, որովհետև Նիկոլի եւ Արմեն Սարգսյանի նման դավաճանների Հալանչիների հայազգի երբեք չի տեսա։ Հասկանում եք։ Եվ իրան գնում են եւ հավանաբար փորձում են մտածում են, ես հնարավոր տարբերակ եմ համարում, որ մտածում են, որ կարող են Սյունիքը տալ եւ նորից մնալ պաշտոնավարել։ Այսինքն ճիշտ Արցախի տարբերակը պատերազմից հետո հա։ Ну, այս անգամ իրանք չեն կարող ասել Սյունիքը մեր տարածքը չի, տալուց հետո կանցնեն։ Գիտեք, տալ չի նշանակում, որ անպայման կատարվի Ադրբեջանի տարածքը։ Քայտարավի խաղաղության տարածաշրջան է դեղը։ Առևտրի եւ այլն եւ այլն, որտեղ անորոշ ստատուս կլինի, որտեղ 3-4 ժողովուրդ հավասար իրավունք կստանան, հասկանում եք։ Այսպիսի բաներ հնարավոր է։ Իհարկե, թողեմ ասած սխալ լինի, ես պարզապես զգուշացնում եմ հունիս-հուլիսին սպասվող հնարավոր պատերազմի համար։ Այդ պատերազմը կլինի, եթե Հայաստանը քայլեր չձեռնարկի։ Հայաստանը ունի քայլեր։ Հայաստանի քայլերից մեկը առաջին Ա Այսօր ռազմավարական դաշնակցի հաստատեցել եւ ասել պայմանավորվել, որ այնտեղ պետք է տեղափոխվեն որոշակի ուժեր։ Մեկ։ Երկրորդ։ Հայաստանը պետք է խնդրի, որ Մեղրի կոմից իրան զոհ մոծնի։ Բարիֆ հայտարարել չէ, որ սա մեր համար կարմիր գիծ։ Որտե՞ս սա Իրանին է վերաբերվում։ Եթե մենք հարձակվենք Սյունիքի վրա եւ գրավեն,
Իրանը շրջապատված է ուրեմն թուրքական աշխարհով։ Հասկանում եք, երկուս։ Երկրորդ, սրանք տղամարդ չեն, սրանք բան չեն, գոյություն են հնարավորություններ, զենքի զինատեսակի այնպիսի հնարավորություններ, կիրառումներ, որոնք Ադրբեջանը ոչ միայն չի վերսիսյունի, այլ մի բան էլ ինչ-որ գրավելին ուրիշ հետ կտա կետալ։ Սա պետք է արվի, եթե չեն անում։ Իսկ նախորդ պատերազմի ցույցը տղամարդ չեն, որովհետև ես անձամբ վարչապետի օֆիսին զգուշացի, այսպեսի զենքակիր արեք, Ադրբեջանը կփախնի։ Ինքը դիտմամբ չարի։ Նախագահի ապարատին են զգուշացել, իսկ նախագահն դրա տեղը երեք հատ ինտերվյու տվեց, որ ոչ մի դեպքում մենք նավթամուխ ու գազամուխ չենք խմել։ Տականք են, տականք, այսինքն գոկրաս պետք է խմել նավթամուխ ու գազամուխ։ Երբեք չեմ ների դա։ Երբեք չեմ ների նա, որ վերցել են Կիրովաբադի վրա ինչ էին կրակում, ինչ էին կրակում, չեմ հասկանում։ Հասկանում եք։ Այս բոլորը բան են, թող ստացվի, որ ես իրավացի չեմ, բայց ես կկրնեմ, եթե շտապ քայլեր չձեռնարկվեն, եթե թուրքը չիմանա, որ քիթը կճարտվի, այո, նա չի ցտացնում, որ մտնում է Սյունիք։ Հիմա չի Ալիևը։ Երեք հայտարարեց Ալիևը, եթե ոչ այսպես, ապա Սյունիքը մենք Զանգեզուրը։ Հա, Զանգեզուրը, սա Սյունիք չի ասում, Զանգեզուր։ Զանգեզուր, հասկանում եք։ Կտրեն Հայաստանը, հա։ Եվ այսօր այդ վրդովմունքը, այդ ժողովրդի այնա, որ նրանք տեսնում են, որ այդ մարդը, այդ թուլական մարդը Սյունիքում և այդ օրը ասելու չկրվեցիք, ասենք ինքը ղեկավարն է ամբողջ համակարգի, սկսում է համակարգի ներքևից մարդիկ ներազգանուն է, տալ ասել ես ամեղոր, ես ամեղոր, ես ամեղավոր, նման խելագարից պետք ասատվել։ Նման գրից դա է։ Սա նաև ինչ-որ բանի ցուցիչ է, պարոն Բաբրատյան, որտեղ գնալ ընտրությունների, այլ օր առաջ միջի ընտրություններ է սխելապակացի, հա։ Այո, այո, ինքը կարող է դանդաղ հայտարարել ընտրությունների մասին 10 օրից գնալ։ Բան չկա, իրանք երաշխիքն են, որ երկու շաբաթ հետո Ադրբեջան չի արձակվի։ Զգալով ես վտանգը, իրանք նախապատասխանում են այն, որ ոչ թե Սյունիքը պաշտպանեն, դա պաշտպանություն չի, գնում ես բորբոքում ժողովրդին, որ ոչ թե պաշտպանեն, այլ տալուց հետո մնան իշխանության։ Եվ այդ երկու դավաճանները, դրանց միսյան դա էր, շատ լավ է, որ Նիկոլին այդպես դիմավորեցին, բայց Արմենին ինչ էք դիմավորել, ինչ էք լարել, ենել գիշեր ինչ-որ գյուղեր է մտել ու պախել է, հասկանում եք, եթե հայ ժողովրդը չի հասկանում, որ ես ամեն ինչի բանը երկու հոգի են հավասարապես Նիկոլին ու Արմենը նախագահ, ուրեմն հայ ժողովրդն ուզում է մեռնել։ Այո, հայ ժողովրդում բարեբախտաբար կա մի հատված Սյունիք, որը չի ուզում մեռնել։ Ես կուզենայի, որ այդ նույն դրամատրվածությունը լիներ Արարատում, Երևանում, Արմավիրում, Արագածոտում, Շիրակում հատկապես։ Բանաձևերում Շիրակցիները այսօր անհասկանալի են, Շիրակցիները։ Չէ, կպահեն Շիրակցիները, ես վստահ եմ իրենց կդրսևորեմ։ Իդեպ այս պատերազմում սեպտեմբերյան ամենաշատ զոհը 100,000 բնակ չի հաշվել և ամենալավը կրվել են, թող միջներ չնեղանան, ու թվել են այդպիսի պարզապես, թվացում ամենալավը կրվել են, ամենահանձնախզողը դուրս են եկել Շիրակցիները։ Հիմա տեսեք, երբ ասում եք, այսպիսի ծրագիր հնարավոր է, որ բանեցնեն, հա, եւ այդ ծրագրի հետևանքով մենք կօգտենք Սյունիքը, այդ բանեցնողը դա Նիկոլ Փաշինյանն է, Արմեն Սարգսյանը եւ այլն, եւ այլ Ալիևի հետ միասին, դե դուք կասկած չունեք, չէ՞, որ Ալիևն ու բանեն համոզվում են, թե իշխանապետություն եղավ այս ծրագրերի մեջ ինչ-որ բան խաթարվելու է։ Հետևաբար գնալ ընդդրության, սա նշանակում է ոչ թե ընդդրության պայքարել Նիկոլ Փաշինյանին, այլ ադրբեջանա-թուրքական մի ահռելի, չէ՞, հետևում ես մարդ ու ունի մի ահռելի բան։ Հիմա շատ կոնկրետ հայի թուրքի, այսինքն այս բանը կա Հայաստանի ղեկավարության մեջ, այդ թվում ոստիկանության կազմում։ Այդ թվում համատարակության ծառայությունում արդեն հասունանում են մարդիկ, որոնք մտածում են, որ վաղը պետք է թուրքերի առաջ ապացուցել լոյալ վերաբերմունք են ունեցել ձեր նկատմամբ։ Լիքն են արդեն հասկանում եք ինչ է կատարվում։ Այս մարդիկ լավագույնը կարան մեր խեղճ ժողովրդին, որ միտինգանում բռնեն ծեց են, նեղ են, բան, ուրիշ բան, ողորմելի բաներ են, ողորմելի բաներ են, իհարկե պատվախնդիր սպաներ դեռևս կան և շատ կան, բայց նրանց թիվ օրեցօր պակասում է։ Այսինքն պատրաստվում են այս ոստիկանության ԱԱԾ-ի աշխատողները, բան է, տիրապետել են մեթոդներին, թե ոնց պիտի ծառայեն Երևանի կենտրոնում, ասենք Թուրքիի։ Կամ Ալիևը արդեն ծառան, շատերն արդեն ծառան։ Այդ եւ դավաճանները պետական ապարատի մեջ են։
Որովհետև պետական Իդեպիկը նաև կաշառում է, պարոն Բագրատյան, միջին օղակում աշխատող, մենք այդպես անտեսում ենք, բայց կառավարության միջին վարչության պետ է, վաշնի պետ է, չգիտեմ, շատ նա պարգևավճարներ է տալի, եւ ես նույն այդ տական շերտը, եթե նայում եք, լուր հանգիստ դա ի՞նչ է պատահիրած, աշխատավարձը կա, պարգևավճարները կա, մենք կերտրոնացել ենք ինչ-որ 1-2 մարմնի վրա, բայց եկեք իրաց են չանտեսեք, այդ կրթության նախարարություն կլինի, մյուս նախարարությունների կլինի, ես ամեն ինչը շատ բան ձևով մշակված Ես նախադան, որի անունն ազգանունն է Արմեն Սարգսյան, գնացել եմ, այդ ասում է GPS-ով ասում է քարտեզ չպետք լինի, չէ՞։ Տարածքային ամբողջականության երաշխավորն է, չէ՞։ Մի հատ ցույց տվեցին միտեղ, որ կանչեր հայկական սահմանապահին, ասել GPS-ը բացել եմ։ Ես ինչ չես ասում տվել։ Կամ լսեցիք այս նախադան հարցնի շուրմխում, ընկերներ, խորհրդային միությունում Հայաստանի ԽՍՀ-ի եւ ադրբեջանական ԽՍՀ-ի միջեւ Սահմանը որոշվել է ռասովետների փոխադարձ պրոտոկոլով, ուր այս է պրոտոկոլը։ Այսինքն գնալ այդպես պոպուլիստական այդ դատարկման։ Հիմա դեպի դավաճանների նաև պետք է դել էլի։ Հիմա իր վարկագիծը սկզբից մինչև վերջ դավաճանական։ Սկզբից մինչև վերջ։ Ոնց որ նախորդ, ոնց որ իրան ես ամբիզի տպարություն եմ, ոնց որ Էրդողանն ու Էրդողանը ես չզանգի, բանտեղ չի դնի, Ալիևն էլ չզանգում, Ալիևի մի հատ օգնական զանգացել իմ նախագահին, ասի Հելիվազի ուզում ես մի հատ լսյունիկ գնա։ Համեն լավ կլինի, հետագայում ասես ես մեղ չունեի։ Գնացել է մի անգամ։ Գնացել է, էլի հնա։ Նա գնացել է, ինչ ես արել։ Այդպես գետ։ Բավական ոչ է։ Մենք ինչ ես կանչեմ մոտը, սահմանապահը ասես մեզ զեկուցի սահմանի հետ կապված վիճակը։ Ոնց չես դա հերթացով ցույց տալիս։ Հայտարարում ես դեղ, բա գրաց ա, սամանալության, որ հոտված արդեն մորանում ենք անդատնայում ենք, 102-ներ, այո, չէ չէ միշում, որ բանա, տարածքայինի երաշխավորն այս մարդան։ Նախագահի հոտվածում, 102, 102, այո, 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 Ոնց որ ասի դուք չեք կարծում, ոնց որ ասի տղեկ, Արմենը գնաց արդարացրեց, ալիբի ստեղծեց իրան, հիմա ես եմ վազում ընդ Ուր ես գնաց, ոնց որ գյուղ չկա, որ թույլ էլ չտա մոտենա։ Թույլ չեն տալ գերեզմանին մոտենա, ծաղիկ տնի։ Ոնց որ ները եկած լինի։ Այս խնդիրները սրանք պատահական խնդիրներ չեն։ Ուրեմն ես շատ լուրջ ա վիճակը, շատ։ Ավելին նույն տեղեկությունները ինտենսիվ զենքեր առնում, այդ թվում զենքեր, որոնք կիրառման ժամկետը ժամանակավոր է։ Այո, ինչպես դուք Հիմա ինքը իսկ վրա Նիկոլական զոմբին դա զոմբի էլ չէ, սա Նիկոլնա ու Իրաքիննա, չգիտեմ, մեկ էլ Արմեննա ու Իրաքիննա։ Դա գրողի ծոցը։ Հա, հիմա լսեք, հիմա գրելու են սենց բայխուշ, մայխուշ, բայխուշ։ Եթե հիմա Քայլեր չձեռնարկվեն ու Թուրքը չզգա, որ Սյունիքը ամուր է, վերսելու են։ Սյունիքը չէ, ինքը Զանգեզուրն է վերսելու։ Նախորդ պատերազմից առաջ էլ այն հաղորդման ժամանակ ասացիք, որ այս ինչ ամսին նախապատրաստում է հարցակում, որովհետև ադրբեջանցիները ձեռք են բերել զինատեսակ, որի կիրառումը ունի ժամկետ։ Այսինքն դեպիլն է, բնականաբար ոչ էլ ուղղելու, չգիտեմ, Իրանի ուղղությամբ կամ չգիտեմ որ ուղղությամբ, պիտի ուղղեր այս ուղղությամբ, չէ՞։ Ժամկետը հետևյալն է, այս ինչա, միջև այս ինչ ժամկետը պիտի է ձեզ կիրառի։ Այսինքն հիմա շարունակվում է այն զինատեսակից կամ այլ զինատեսակա, որը ունի ժամկետ, պարոն Բաբերյան։ Ուրեմն Ադրբեջանական քարքեր հաղորդում են հերթական միլիարդավոր գործիք բաների մասին։ Զինտեխնիկա։ Վերջին երկու ամսում առաջացել է։ Քարքերը բացեք իրանք, ոչ մի հետախույզել պետք չի։ Այդ հասարակ բանը պիտի անի գոնե պաշտպանության նախարարությունը նստած 1-2 հոգի պիտի հետևեն դրան, էլի։ Ուրեմն միանշանակ խոսքը գնում է հրթիռների ձեռք բերելու մասին։ Հրթիռները ոչ ոք ձեռք չի բերում տարիներ չտող, մանավանդ այդ հրթիռների մեջ կան այնպիսիք, որոնք ունեն կարճաժամկետ կյանք։ Ադրբեջանը հիմա ներմուծում է այս ամսին։ Ապրիլի ներմուծում է տեմպով զենք, զինամթերք երկու անգամ ավել, քան մի տարի առաջ։ Հենց այնպես ինչ է եղել, նոր ապրել պատերազմը, հաղթանակ, պետք է իրանց Շուշի վերականգնեն։ 4 զորավարություն ապրացրել։ Հետ դերաս տարածները կարգի դերերն։ Ինչի անում։ Այնպես որ կամ զորավարությունները վերջի եղել են թուրքերի հետ միասին, բանում խարսում անդնդախոր ծորերում բաներում ճիշտ դե այնպեսի տեղանքում որը մոտ է Սյունիքի տեղանք ռելիեֆը մենք ու երեխա չեն վերջին հաշվում ռուսական զորքը
մինչև 200 կիլոմետր մտածել ուկրաինական սահմանին իր տարածքն է կուզենա քայլի կուզենա կգնա կուզենա աղմուկ են բարձրացնում Բայդենով աղմուկ են բարձրացնում մեկը միա ձեն չի անում հələ տեսեք ինչ հսկական ամրակուրշ շինություններ են դոտեր են կառուցում հենակետեր են կառուցում որոնք ես կասկածում եմ որոնք կարող են լինել ռազմական հենակետեր հետագա հարձակման համար Ինչ պիտի անի ես փլում ընդդիմությունը եւ սյունեցիները տեսեք այսօր արդեն մի քանի անգամ կրկնեցի դիմացը թշնամի հետեւը թշնամի ես իրավիճակում եմ մենակ ես իրավիճակում եմ հայտնել սյունեցիները եւ ես մամուլվել հրապարակում եղա որ թերապակասը հրանգել է երեկոյան բոլորին ձերթակալել այդ պատահական չի որ 2000 ոստիկան են հիմա հայտնվել այդ գիտեք թե ամեն մի շարժը օրվա 30000 դոլար է ասում են 30-40000 ասեք մի մարդու տանում վերում են հետո ասում են այդտեղ որտեղ կանա պեսը, ազատ պետը եւ այլն եւ այլն։ Պետք է դա երկու մարտից ազատել սկզբից Նիկոլից հետո Արմենից։ Ասում եմ միշտ ամեն մեկ ընտրությունների ապակու ընտրության մասին։ Բայց ես ընտրության մեջ մեծ ռիսկ եմ տեսնում, այդ պրոցեսի մեջ։ Հետո ընտրություն, որտեղ թուրքական ու ադրբեջանական հատուկ ծառայությունները Հայաստանի իշխանությանը միացած պետք է փորձեն հալածել հայ ընտրողի Ես այդ հեռանկար ավելի քան երիտասական եմ համարում եւ Այն ինչ որ Սյունիքում ես անում եմ, փաշերը նկատում, պետք է արվի հարարատում Երևանում ամենուր։ Ուժերը մոբիլիզացնել եւ թույլ տալ, ոչ մի տեղ մտնել։ Պետք է թույլ տալ արմեն աշխատանքին, այլ ապտակա։ Ուր գնում է մի վտանգավոր բան կա։ Այս մարդը մնում հայտարարում էր, հետո գնացել էր Վրաստան, ինչ որ այցելել ունեցա, ախմախ բան էր ասել։ 2000 դոլարից գիշերը հա այդ համարը չի հրանոցում են մարդը տեսեք ինչ թանկ արժեք նախագահում եք ինչ է նստում պետության վրա աշխատավարձից մասը տալիս եմ չգիտես ինչ աշխատավարձ տալիս եմ չէ չգիտեմ 5% աշխատավարձը կո ծախսել այն գերեկել էս ինքն էլ ըստ բոլոր աղբյուրների ավելի քան կրկնապատկել է իր հարստությունը իր դա ո՞վ է հասկացում հա Դերը ժողովուրդ են ասում, հենց ասում են, թաններ, նախկիններ, կերան, մերան, արա։ Դե բարը գտավ էլի, այս ժուլիկը բարը գտավ։ Գտավ է ժողովուրդը։ Գտավ եւ այս ժողովուրդ, ովքեր այդպես են մտածում քաղաքական process-ների մասին, որ գնացեք ձեզ համար մի հատ տեղ տանք, թողան այդ թուրքերը ձեզ կոտորեն, ի՞նչ ասեմ։ Մենք պետք է մնացած հատվածը, իսկ դա մեծ մասն է, առողջ հատվածն է։ Այո, պետք է իր գույցան համար դժվարին պայքար դա, բայց երբ որ պայքարը մղեցինք, հաղթվելու է թուրքը։ Բայց մենք չենք կարող ունենալ թրքամետ ղեկավարներ, կառավարության ղեկավար, նախագահ, մենք չենք կարող ուղղորդել բանակը զինված ուժերը։ Ես ունեմ կրկնում եմ, հասարակ մի բան։ Այսօր այնտեղ լուրջ ուժեր պետք է տեղափոխվեն։ Այդվում այո, ռազմավարական դաշնակցին պետք է հապկաները համար չէ որ հարձակվելուց հետո դիմես։ Հարձակվեցին, կես ժամից հետո Սյունիքը չկա։ Այսօր պիտի զգուշացվի։ Որ մեզ այդ մասին ինֆորմացիա դիտա։ Ես ու պետք է պաշտոնապես դիմենք Իրանին զորք մտցնեն։ Ամերիկյան դեպաները անտատ ասում են Իրանի դեմ դեմ։ Դե դուք եկեք Իրանի կողմից, եկեք Հայաստանը պաշտպանեք։ Ինչ է գուզում։ Հասկանում եք։ Հիմա հանդիպությունը արդյոք էն պահը չի, որ շատ արագ պետք է չգիտեմ։ Օրինակ, նայեք ազատություն ռադիոկան, այդ ռադիոկան նայում են, իբրեթե դրան լսում են բաներ, ինչ հաղորդում է դատարանպես։ Դե հմեք ինչ հաղորդում։ Հմեք ինչ հաղորդում։ Ես ինչ եք անում, լավ։ Լավ, դա եւ հմեկում եւ ազատություն ռադիոկանում ինչ որ հայր կան, էթնիկապես իբրեթե հայր են։ Հասկանում եք, ես ինչ եք անում։ Եթե ես իրավացի չեմ, փարատեք իմ կասկածանքը։ Տեսեք, որոշ տհասներ ասում են, այդ ինչ տագնապետ տարածում, այ դավաճաններ, այ չգիտեմ ինչ է։ Էս են տհասներն են, որ էլի չեն գիտակցում, էլի որ նախորդ պատերազմից առաջ է զգուշացրեցի, որ այսպես թեթև սոլիկ դեբիլավարի ապրում է այս իշխանությունը, սպառնում է այսպիսի վտանգ։ Պատերազմ եղավ, այսքան սարսափ եղավ, դրա տեսեք դեռ ինչպիսի բան արձագանք կա, էլի։ Դե հիմա կանոն կա, ասենք դե արի ու բացատրեք։ Չնայած լավ ասեցիք, գնացեք ինչ որ մի տարածքում ապրեք, թուրքերն էլ ձեզ նվեր։ Հա, գնացեք, լեզու կտեք թուրքերի։ Հա։ Մտեք, հա։ Հա։ Այդ նման ստահակին մենք գնացինք Ղապանի դեմը ինչ բան են ստեղծում, ամրություններ են ստեղծում, հենակետ են արձակում։ Դու հասկանում ես, թե դեպքում բան ասելուց առաջ հասկանում ես, թե ինչ ձևի գոյություն ունեն ամրությունների ի՞նչ տեսակներ կան։ Քանի հատ կա։
Մի ամբողջ զորակուտ ադրբեջանական տեղավորված դեմը մի հատ հրացանով հայ զինվոր կամ ավտոմատով լավագույն դեպքում զինվորը կանանց։ Շատ լավ, հիմա արդյոք այն պահը չի կարող ասել, որ պիտի ընդդիմություն ունենա պլան Ա, Բ, եթե այս ավանտյուրիստ ընտրությունները այսպես բանան, կամ տեսեք, դուք ասացիք, որ Սյունիքի գործողությունները գործընթացները արագ արտացրեցին, այսինքն պետք է միջև ընտրություն այս արարածների հարցերը լուծել, հա, նախագահի Նիկոլի, չգիտեմ, ես երկուսի հարցը հնարավորինս արագ լուծել, գուցե պլան Բ-ը պիտի արագ իրագործվի, ինչ որ մեկին լիդեր առաջնորդ հրճակել, չստացվեց հիմա Վազգեն Մանուկյանի մոտ, եւ այլ պրոցեսներ, այլ գործընթացներ սկսել եւ չգնալ այս մարդու հրամայական, ես քելապակաս եք ապել, ես բան տրագիր իրա Թուրքի տրագիր իրականացնող ուրիշ բաներ պլաներ ունի Սյունիքի հետ կապված, ինչպես դուք ասացիք, բայոս ձորը բան է, մենակ են չի էլի, որ Սյունիքն է տալու։ Գիտեք ինչ կա, եկեք sense ասեմ։ Մի բան պատկերացնենք, որ ես հիմա Մարգարե չեմ, էլի կարողա իմ ասածը ընդառենք հունիս-հուլիս նանցավ չեմ։ Բայց ամեն օր սպառնալիք կա, չէ՞։ Մենք պիտի կարողանանք Ալիևի վերանը փակենք։ Հարևան երկրի ղեկավարն ասում է՝ «Վաղը քո կեսը գրավելու»։ Մի Եվրոպե պատկերացնենք, չի հարցակվում 2-3-4 տարի, ամեն օր օրը մեջ դա ասում է՝ «Դու պիտի կարողանաս վերանը փակել, չի՞ ցավ կա վերանը փակել»։ Միտեղ պիտի քթի կպցնես, եթե դու երկրի ղեկավարը պաշտպանի ինձ։ Հաջորդը, ինչ վերաբերում է ղեկավարներին, չի գիտեմ, հիմա Վազգենի մոտ չստացվեց, կա 17-ի շարժումը, նրան նոր ուժեր են ուզում միանալ, կարգուցը և ընդլայնված տարբերակով, մարդիկ կան, մասնավորապես ես տեսնում եմ հնարավորություն, որ հանրապետության նախկին նախագահները միանան իրար և աշխատեն, ինչու՞ չէ, առաջին և երկրորդ նախագահն հատկապես հասկանում եք, ինչու՞ չէ, Ղարաբաղի երկու նախագահները կան նախորդ, հասկանում եք։ Որտեղ օրհասական վիճակ է, ինչի՞ մասն է խոսքը։ Օրհասական վիճակ է, ամեն օր հիմար չի ասում ամեն օր ձեզնից Զանգեզուրը խրել են, մեր պատմական հողն է։ Մենք էլ ենց առամարել, հա, ձեր պատմական հողն է։ Հլբյան, վերջերս ես նայում եմ, ասենք, հզոր կազմակերպություններ կան միջազգային արտակներ նման կարգի քննարկումների, իդեպ այդպիսի մեկներ Եվրատլանտիկական միությունը, որին մասնակցում էր Արմեն Սարգսյանը, իր ձեռքը կստորագրել է, չէ՞, հրավիրել է Էրդողանին Հարավային Կովկաս կարգավորելու խնդիրներ խտրել է։ Ահա, այդպես է դա։ Հիմա դա դավաճանություն է, դրանով ոչ մի մարմին չուզի զբաղվել, ոչ մի անվտանգության մարմին։ Հիմա ուրիշ հարթակներ կան, այդ ուրիշ հարթակներում ադրբեջանցիք 5 անգամ ավել են խոսում, քան թե մենք, նրանք միջոցներ են ծախսում։ Գրքեր են հայտնվել, հաստապոր գրքեր վերջերեսի, արագորեն տված, որտեղ ապացուցվում է Չակերտավոր ասած, որ Զանգեզուրը պատմական ադրբեջանական հող է։ Կարեք պատկերացնեք, եթե այն դեպքում, երբ որ առաջի թուրքերը այստեղ հայտնվել են 1045-ին, այս տարածաշրջանում, 11-րդ դարում, այդ ընդունվածել է, իրենք չեն էլ թաքցնում, որ իրենք թուրք են, հասկանում եք, իրենք նայում ես իրենց էնցիկլոպեդիան, ադրբեջանական էթնոսի մասին ասվում է որպես թուրքական, ոչ թե թուրքական, այլ թուրքական ցեղախում, ստեղից մեկը չի պատասխանում, ոնց որ այդ դպրոցը… Ոտանավոր ասեց մի հատ, ինչ-որ ոտանավոր չէ՞ սա ասը։ Հա, արգոս նախարարը ունակ ինքն էլ պիտի պատասխան, ես ինչ բան ա, բա մենք լավ իրան գնացի հաշտություն ենք ընկել, որ այդ մենք համաձայն չենք, բայց լավ այդ հաշտություն ենք ընկել մասին, որ պարոն Ալիև, երկու օր մեկ ասաց Զանգեզուրը ձերն ա, դա սպառնալիք ա, չէ, հիմա օրինակ Կապան ուղղ ժողովուրդն ապրի, դրա համար էլ լարել են այսօր, այդ մարդը չի կարա նրանց պաշտպանի, բացի դա ուզում եմ հիշեցնել, որ հնարավոր է այստեղ փողային վեճ կա, ըստ ադրբեջանական կայքերի, որը լայնորեն տարածում են ռուսականները, առաջին բանի համար Նիկոլին իբրտե խոստացել են 500 միլիոն դոլար, որից երկու Պանամայի օֆշորում 250-ը փոխանցել են, մնում է 250-ը։ Հիմա ես հակված չեմ այտենց հավատալու այդ բաներին, բայց ժխտ է, վերկաց հայտարարել, որ Պանամային ոչ մի հաշիվ չունես բացված, ընկեր ջան։ Նիկոլը թե Արմեն։ Նիկոլը։ Շատ լավ, տեսեք, այսինքն պիտի այդ պլանը իրագործի, ընդդիմությունը արագ, հիմա չգիտեմ, այս բաղը… Ընդդիմությունը արդեն հիմա պիտի այս բանի իրադարձությունների վրա հավաքվի, որտեղ որ հավաքվում է, և այս ազգով այս Երևանը վելիք եկեք, ով որ չի գալի ընդհակառակը մոնատով սենց, պետք է բոլորին ասել հելեք գնացեք ազատության հապարակ, թե չէ գնացեք այն Վարդենիսի սոտքի մոտերը թուրքերի հետ ընդեղ կապրեք, հասկանում եք, սա կարևոր է, կարևոր է։
Շատ լավ, տեսեք, հիմա մի ինչ որ փուլ է գնում մեկը մյուսի վրա է գցում, ինչու կարգես ինչ խնդիր են լուծում, հա, այս փուլում Սամվել Բաբայանը ակտիվացրել, Ջալալի վրա գցեցին, Ունի Գասպարյանի վրա, ինչ որ բաներ դուք էլ արձագանքեցիք, հա, այդ ամոչին։ Մի փոքր, եթե հնարավոր է, պարոն Բագրատյան, բացեք։ Մանրամասն տեղակենք հոկտեմբերի 7-ին կարծեմ սկսված օպերացիայից։ Օպերացիան հոկտեմբերի 4-ին, 3-ին, 4-ին ասել է Նիկոլ Փաշյանը։ Այս Սամվել Բաբայան բանը կարող է իրանց վրա ներվում ցրեն, ինք 1000 մի գործեր ունեն էլ իրանք, խնդիրներ ունեն ամեն մարդ իրավ։ Պարզի որ, այո, եթե գաղափարը նույնիսկ Բաբայան Սամվելն է ասել, որ ինքն է ասել Լելետապի, բայց Լելետեպեն գրավելու մասին Նիկոլը մինչև պատրաստվել էր անդադար խոսում Լելետեպեն, չէ՞ որ գնում էր 16-ի ապրիլյան պատերազմի հետաքննություն։ Եվ անդադար ասում էր Լելետեպեն, Լելետեպեն։ Մարդն ուզում էր գրավել, մենք էստեղ են ձեզ մոտ ասել, հիշում ես, ես ասացի, հոմի հոգով չէիր կարա 10% շրջապատես։ Մոտարապես այս հարաբերության ուժերի պայմաններում մարդիկ հարավային ուղղությամբ որոշում են հարձակման անցնել, որպեսզի կատարեն Փաշյանի հրամանը Լելետեպի գրավելու։ Փաշյան այնքան հեռու էր, եթե Փաշյան այդ պահին իմանար, որ իր դեմը մի քանի անգամ ավելի մեծ ուժ է, պատերազմի շրջանում մենք քիչ թե շատ հաջող պաշտպանվում էինք, որովհետև զրահատեխնիկա էր մցել հակառակորդը։ Մոտարապես հոկտեմբերի 7-8-ից սկսած մենք զրահատեխնիկա էլ չտեսանք։ Շատ շուտ հասկացավ թշնամին, որ աթեսներով կարող է մեզ խեղդել, եւ աթեսները կրկնապատկվեցին, եռապատկվեցին, հասկանում եք։ Եվ որ գրեցին երեք ուղությամբ, նախ ուժերը չէր տեսնում, մարդիկ դա տեսան, եւ կենտրոնական գնդերից մեկը կարծեմ 8-րդ գունն էր, որսոպես հրաժարվեց առաջ գնալ։ Այդտեղ ոչ մի մեղք չի կարող վերագրվել, ասենք, գլխավոր շտաբին եւ այլն։ Որտեղ ի սկզբանե նախաձեռնությունը հարավային գույցով գրվելու Հայաստանի գլխավոր շտաբի միջոցով։ Սկսենք նրանից, որ այդ օրը, որ պետք է գրոհեմ, Փաշյանը Ստեփանակերտի կապվում է Հայաստանի հետ, ինչպես պատմում են գեներալը, հասկանում եք։ Ուզում եմ հարցնել, Փաշյան, դու ի՞նչ գործ ունի Ստեփանակերտում ժամանակ։ Հատկապես այդ։ Կամ ի՞նչ է նշանակում պաշտպանության բանակի գլխավոր շտաբը։ Կար մեկ գլխավոր շտաբ, մեկ գլխավոր հրամանատար պատերազմի Հայաստանում։ Ինչ էի խառնում։ Կամ ով էր Սամվել Բաբայանը, որը այդպես ասում, ինքը պարզապես Փաշյանին պաշտպանելու համար ասում, որ ինքը հայտարարում է, թե ես եմ նախաձեռնել, դու ով ես, որ նախաձեռնես։ Ով ես դու նախաձեռնել, ում հետ, ում է, հող Ղարաբաղը չէ պատրաստում Ադրբեջանը, պատրաստում են Ադրբեջանն ու Հայաստանը։ Հայաստանն էլ ուներ գլխավոր շտաբ։ Մուցիլով կայականում նախաձեռնում եք, ընդդեմ Փաշյանը սկսում է զանգել, ասում է, սենց կարծիքներ կան, մենք ես կարծում եմ պիտի անենք եւ այլն։ Սա ոչ այլ ինչ է, եթե ոչ խառնել, եւ այնտեղ որտեղ ինքը խառնում, ալնի բանա, կլնի հարկեր, կլնի տնտեսություն, կլնի բանկեր, ամեն ինչ ավերակ, որտեղ մի հատ ավերակ եք տեսնում, կարող եք ասել այստեղով անցել է Նիկոլ Փաշյանը։ Հիմա տեսեք, քիչ առաջ Վահե Հակոբյանը հարցազրույց է տվել այսօր, եւ ասել է, որ ինֆորմացիա ունի, որ Փաշյանը պատրաստվում է ձերբակալել քաղաքապետերը, Գորիսի, Մեղրի եւ Քաջարանի քաղաքապետերին պատրաստվում է ձերբակալել, չգիտեմ, այսպիսի բաների արժե են կանոն։ Փաշյանը թողնա Ալիևին ձերբակալի, կարա ձերբակալի։ Էս կարող է հենց այդ պլանը, իմ ասած պլանը սան բերել, ինքը խառնում է այնտեղ հայերին։ Ուղղակի գրաֆիկ ունեն դեռ։ Ինչի՞ արժե են կանել, էլի մենք, այսինքն մարդիկ, որ պաշտպանում են հողը, այս մարդը ձերբակալում է։ Այո, որովհետև այստեղ իրականը ոչ թե նրա համար, որ իրան վիրավորել են կամ բան, այլ իրականը, ուրեմն գոյություն ունի կամ ինչ որ մեկը գիտի, ուրեմն կա ինչ որ Զանգեզուր օպերացիա։ Հասկանում եք։ Գուցե այս ընտրություն, բան այս ամեն ինչ թողել մի կողմն է դել, եւ ընդդիմությունը, չգիտեմ, գնա հասնի Սյունի, գնա հասնի Սիսիան, գնա Իմաստը, այստեղ իմաստը ես խոսք եմ տալիս, որ պատերազմի ժամանակ արդեն 10 տարած, չգիտեմ, ինչքան հանձնել են, ես էլ հերոստանգերությունում եի աշխատում կամ տարբեր բոլոր չեն լրնեիք։ Ձայն մի հանեք, պետք չի թշնամին։ Միջև թշնամին եկավ Շուշին 4 օր գրավել էր արդեն, էլի մեզ ասում էին լրրեք, ձայն մի հանեք, միջև արդեն վերջացավ ամեն ինչ, նոր թույլ տվեցին, չգիտեմ։ Ոստիկանները էլ էստեղ զվռնում էին ամբողջ օրը, որ չի կարելի։
հանձնեցի վերջ, հիմա դեռ նույն վիճակն է, այսինքն 22-ի մասին խոսում են, չէ, հիմա այստեղ կա վայրաշ, լրիկ, չգիտեմ, բան մի արեք ճշնամիներ, ի՞նչ են նշանակում ճշնամիներ, ասում կամ հիմա չգիտեմ, այո, 10 օրից կարող է, եթե ընտրություն էր 10 օրից, ես իդեպ օրից վաղումսը գնամ սուլիկ, բայց 10 օր հետո թող է տարել, երբ որ ընտրությունների մեկնարկը չի դնացել։ Եթե այսօր ձերբակալեց, համարցակվել ձերբակալել, վաղը պիտի 17 ընդդիմություն է, 40 է, չգիտեմ, բոլոր այդտեղ լինեն։ Անպայման։ Դամ այստեղ չգիտեմ, ոստիկանությունը, ԱԱՀ-ը, ի՞նչ է, ասենք ինչի՞ պիտի այդ ինքը գնա, իր ուղի համար պայքարող քաղաքապետերին ձերբակալի։ Միաշնակ համաձայնի, միաշնակ համաձայնի։ Համարցակ զինվոր կամ այդտեղ որ իդեպ անդադ մեքենայի դեմ դուրս են գալիս, ասում են դեն բլու կրավից տղեկ են, շատերին ճանաչում են, որևից է մեկը, որ տեղը պահում է, հանկարծ որևէ ձե ադրբեջանցի ասում է, ունքիդ վրա, աչքիդ վրա ունք կա, վրա է հասնում մստեյության Նիկոլ Փաշյան և ասում է դու պիտի ձերբակալվես, հասկանում ես, այսպիսի նրա ամբողջ պահվածքը այն է, որ ինքը զինվորագրվել է ադրբեջանական բանակին, զինվորագրվել է մարդը, որոշել է այդպես ապրել իր կյանքը, ինչ ասեմ, ես հուսով եմ, չեմ ուզում ինձ վրա վերցնեմ, ինձ վրա վերցնեմ, բայց հուսով եմ, որ արդեն այսօր երեք օր կամ ամենաուշը վաղնարողության հավաքվելու կոչ կլինի, վերկացեք, լսեք, փոխեք, փոխեք, եթե երկու մարդուն հանեք, նրանք ամբողջովին դարել են ադրբեջանի կամակատարները, փոխեք եթե երկու մարդուն, ոնց կարա պետություն այսպիսին լինի, այն մարդը, կարող է ղեկավարը հաջող լինել, հաջող, բայց որ ղեկավարը թշնամու կողմից է իր բոլոր գործողությունները, սա անընդունելի է մեզ համար, շատ։ Մյուս կողմից էլ տնտեսական աղետը, պարոն Բագրատյան, այն վիճակում, որ բացարձակ դրա մասին արդեն չեն էլ խոսում, հիմա այս մարդը երեք մեկը ճիշտ է նկատել, ավասելու է, որ ընդհանրապես թող բանակ չլինի, այդ բանակի փողը թոշակ տանք, միջև չգիտեմ, ինչ չլինի, սա չլի, սահման չլինի, այդ դրանով աշխատավարձ տանք, սանեք են իր միջին ուղղակետ բաների պահի, իր ոստիկանների կրկնապատկի աշխատած, մենակ է դրանց պահի, այդ 2008-ին իրան շրջապակեն, ինքն ու իր Երևանի ջանդամդարացը մնա։ Նորից հիշենք Ալիևի խոսքերից մեկը, որ անպատասխան մնաց, ասում են դիս ռուսերին ասեմ, ինձ չեք հավատարմանը, զչեմ Արմենիա Արմեն։ Ես մարդել այդ հրամանը կատարում է Ալիևի։ Ինքը դիմելով ռուս լսարանին ասում է, задавайте себе вопрос, что это, против кого это армия? Она же ничтожна против азербайджанской армии. Хорошо, и хорошо меня поняли, Асма. Тогда должна быть сильная азербайджанская армия, которая также защитит Армению. Эс ори мез хасрэла Никол Пашян. Вор хай зинворы иравунг чунэна, краке пашпан ила хайреника, са, линума мэй ми дэпкум, епвор еги гэкаваре, воре эс саманусан айт зинвори гэкаварне, еги гэкаваре тэшнаму хэт горцакцу. Էլ ոնց ասենք, էլ ինչ բան ասենք։ Տնտեսական վիճակին արժի ինչ, որ ֆրան չգիտեմ ես դոլարը մատերը, այնքան անհեթեթ է, այնքան անհեթեթ է, թվում դոլարն էլ միշտ էլ, հա, ոչ էքսպորտ կարելի։ Այս ընդրություն է, արտահերթ է, այդ տականք դավաճաններին հեռացնելն է, չգիտեմ, Հայաստանը, արդեն կանգնած եք Հայաստանը կամ լինում է, կամ չգիտեմ, կամ պետությունը, կա, չկա, այս եզրագծին ենք, 90-ականներին այդպիսի զգացողություն ունեիք, պարոն Բագրատյան։ Նայ, Անժելա, այսօր ես քայլում եմ փողոցով, երկու ինտելիգենտ կին քայլում են, այն մեկն ասում է, որ խոսքի օրինակ ասում է, գիտես ասում է, որ ընտրություն լինի, խանութից դուրս եմ գալիս, ասում գնում եմ, երևի ինձ տեսան մի քիչ բարձր, ասում որ ես որ ընտրություն լինի, այն ամենանի ասմա պետք ընտրենք նախկին ուժերին, տալիս է Քոչարյանի անունը, որտև ասում են,
այն ամենայնիվ ես իմաց սկսել եմ հասկանալ որ այն ժամանակ երկրի ղեկավարը բանակի հետ էր էլի այն ասում է դու չես իմանում ասում է հետո իմացանք որ ուսուցչուհի էր էլի ասենք արդեն թոշակի գնացած ասում է Քոչարյանը սպանել է Դեմիրճանին Ելտեսեք ինչ ասում դրա համար ասում եմ մենք պիտի Նիկոլի հետ լինենք ես մի քիչ ասում մեկ էլ այդ մոմենտին մեկն էլ դուրս եկավ ես մի քանի ասում ախր ո՞րն է քեզ այդ ինֆորմացիան ու ես եմ ասում դիմում են ինձ ես ասում եմ պիտի դուք ո՞րն եք գիտեք Քոչարյանը սպանել է Դեմիրճանին տեսել եք, լսել եք, բլբլում է, ասում եմ, այդ գործը քննել է, այսօր ԲԴԽ-ի նախագահ Գագիկ Ջանգիրյանը, որին նշանակել է բանը, Նիկոլը, Գագիկ Ջանգիրյանը, այսօր իշխանությունը, նման իշխանություն, երզակացություն չի տալ, հա, որովհետև ինքը ձեզ ասում է, բան Նիկոլն է դենց ասում, Քոչարյանն է, Եթե չգիտեմ Նիկոլը ասելա չի ասել, ո՞նց ասել, ասում։ Իրան ամեն ինչ կարելի է։ Այդ Իրան ամեն ինչ կարելի է։ Քաղաքացին ամեն ինչ կարելի է։ Ասում եմ ո՞նց եք դուք դենց ասում։ Տիկին ասում եմ, դուք դեռ աշխատում եք դպրոցում, այո, ասում եմ, պատմություն եմ դասում, ասում եմ, խնդրում եմ, էլի մի գնացեք։ Մի թունավորեք այդ երեխեքին։ Ձեր նման տեղեկ մարդը թեկուզ արտակոստ ինտելիգենտ տեսք ունեք, իրանում չունի մտնի դպրոց։ Դուք ինչով եք տարբերվում, ասում եմ, մեն բամբաշի բաներից։ ինտրիգաններից որ մտնում եք դպրոց երևի այս բաները երեխեքին եք ասում հա այս տեսակը այս կեղծ սուտի ինտելիգենցիան հասկանում եք այն բան որ ավելի առողջ է հասկանում եք այս սուտի ինտելիգենցիան որի բեր ինքը պիտի շատ լավ ապրի ինչ ենք այսքան վատ ապրում իրա բայց ոչ չի ապրում է դա ոչ չի ապրում եթե մի կողմ էլ թողենք որ վատ ապրում լավ ապրում վատ ապրում ինչ ապրում ճանդամ գյորը ասենց ամբողջը ուղղորդվում է հա այսպիսի կարգի սուտի բաներով, չակերտավոր ասած ճշմարտություններով, սա պիտի դադարվի։ Ժողովուրդ մենք պիտի ազգ դառնանք։ Ժողովուրդ ով չի կարում ազգ դառնա, այն որ օրինակ այս միակ տարածք տանենք, այնտեղ էլ սահմանը բացելու են թուրքերի հետ, թող այնտեղ պաշտ պրոշտյան են թուրքերի հետ, ինչպես այս ուրեմն պատմության ուսուցչուհին էր։ Հասկանում եք։ Տգետ։ Իհարկե այն ժողովուրդ հավաքվեց, ես հանգիստ որ բացատրում էի իրենց, իհարկե բոլորը սկսեցին տնովել նրան, եւ վերջում ուրախացած, նախ Երևանի կենտրոնում տեղ ունեցած իրադարձությունից, վերջում ուրախացած ես գնացի սա ինչ որ մեր ժողովուրդ չէր էլի միտինգի, որ ասեմ, դեպի մեզ են հակված։ Ավարտում ենք պարոն Բագրատյան, նորից գալիս ենք Սյունիքի թեմային, եթե հանկարծ իսկապես գնան նրան, որ ձերբակալ են այս մարդկանց, ինչ պետք է անել եւ ընդհանրապես ինչպես կանել այս փորձը ունեցել։ Խորապես վստահ եմ, որ ոչ մեկ Սյունիքում չպետք է ձերբակալվի։ Առաջինից ձերբակալությունից հետո պետք է պաշարել կառավարության շենքը գալ, ամբողջ իշխան մարսը գալ։ Ինչի համար։ Այսինքն ինչի համար ձերբակալում, եթե տղեկն են, որը վաղամուսով, որոնց թույլ չեն տալու վաղամուսով կռվել Թուրքիի դեմ։ Այսօր մեկը ասել է, դուք են բանը միասեռականներով եք ձեր շրջապատում, դրա համար նորմալ բոլոր կռվող տղաների ձերբակալում են։ Ես արդեն կարծում եմ, որ մենք եթե լսենք առաջի բաները, արդեն պետք է պաշարել նորից հրապարակը։